Ուսուցիչները շատ վատն են։ Ոչ մի կառավարություն աշխարհում կարիք չունի մտածող, քննադատող, բանավիճող մարդկանց։ Նրանց երազանքը ոչխարների հոտն է։ Ոչխարների հոտ, որը ուրախանում է էժան ուտելիքի ու հագուստի համար, չհասկանալով, թե ինչ աշճանի անորակ է իր կերը։ Ուսուցիչները շատ վատն են, որովհետև նրանք ստիպում են ձեզ մտածել։ Շարունակեք մեղադրել ուսուցիչներին և շարունակեք վիճել նրանց հետ ոչինչ չարտահայտող թվերի համար։ Ուզում եք տեսնել ինչ կլինի հետո։ Ոչխարների հոտին սովորեցնելու համար ուսուցիչներ պետք չեն, բավական են ռոբոտները, որոնց հեշտությամբ կարելի է ծրագրավորել դասավանդել այն, ինչ ձեռնտու է կառավարություններին, իսկ ուսուցիչներն ու բժիշկները հատուկենտ մարդկանց համար են։ Շարունակեք վիճել ուսուցիչների հետ, որովհետև նրանք ստիպում են ձեզ սովորել։